Մելտի բանակցությունը պայքարել է Ադրբեջանի վերած ուրակարգի դեմ, ինքը ուրակարգ չի առաջարկել, ինքը պայքարել է նրա դեմ, որ չանցնի քիչ առաջ ասացի հիմնական կետերը որն են, եւ համաձայն է, որ հիմնական փամփուշտը դիվանագիտական որ պահում է Նիկոլ Փաշինյանը, դա վետոյի իրավունքն է, ինքը ոչինչ չի ստորագրել, համաձայն է, բացառվում է, բացառվում է, որ որևէ բան ստորագրել, բայց նաեւ որևէ փաստաթուղթ չի ներկայացնում, որ դա ընդունվի կամ ոչ, խնդիրը դա է։ Եվ այս առումով համաձայնում, որ նաև տարբերվում է 97 թվականի ուրեմն Պորտուգալիայի մայրաքաղաքում, Լիսաբոնից, բայց այստեղ ամբողջ խնդիրը ինչն է, որովե այս տարածաշրջանը և ժամանակը ցույց տվեց, որ ուզում ես զիջում, փոզիջում լինի, սա առանց այրան այս հարցը չի լուծվելու, բոլորն են դասում, չտաստ, այսինքն հիմա դա է իրականությունը, և ովքեր որ զբաղվում են այսինքն կոնֆլիկտագեն սիտուացիան այնպիսին է, որ սա առանց այլան չի լուծվելու։ Դա շատ լավ զգում է Նիկոլ Փաշինյանը, չի մոտենում որևէ փաստաթուղթով, ամբողջ պատասխանատվությունը գցում է նախկինի վրա և այն ինչ որ կարող է իրանախագահությունը բերել։ Այստեղ ուղղակի միակ խնդիրը, որ այսօր մենք կարող ենք անել, որ իրեն քաշենք իսկապես իրական դաշտ, ասենք ինչ պիտի անենք մենք, այսինքն մենք գիտենք ինչ պիտի անենք մենք, բայց դու որպես պետության ղեկավար ինչ պիտի անես, քանի մենք չենք կարող ասել այդ իրավիճակը փոխել, ինքը գնա իհարկե ապանում, ինչ է ասում, որը իսկապես ծիծաղ է ասում, գնում է Սերգ Սարգսյանից և Ռոբերտ Քոչարյանից ապահովի Ղարաբաղը, այսինքն նրանք Ղարաբաղը տվողներ են, այ տեսեք մարդ, որ ընդհանրապես փախել է բանակից, որևէ առնչություն չունի մեր պաշտպանության հետ, խոչընդոտել է բանակի կայացմանը, կարողանում է էմոցիա գողանալ և ասել, գիտեք, ես եկել եմ փրկել Ղարաբաղը այս Ղարաբաղցիներից, բայց բոլոր դեպքերում ավարտելով խոսքս ասեմ, որ ընդհանրապես մեր դիվանագիտական պրակտիկայում այսպիսի անորոշ վիճակ չի եղել, 30 տարի անգամակների բերումով, թե խորհրդարանում, թե դիվանագիտական այդ կառույցներում եղել են, այսպիսի քաոս վիճակ չի եղել, դիվանագետների հետ խոսում ես, մասնագետների հետ խոսում ես, ասում ես, չեն հասկանում, որտեղ կառուցենք, այսինքն չեն հասկանում, ինչ է կատարվում, և խնդիրն էլ այն է, որ այսօր ինքը կարողանում է քաոս, այս քաոտիկ վիճակում մատուցել այն օրակարգը, որը ընդամենը օրակարգ չի, այլ Ադրբեջանի ներկայացրած օրակարգի քննարկումն է երկրանախագահության ուրեմն ձևաչափը, որը հետագայում դառնում է ընդյակի ստորագրություն շնորհակալ։